Հաղորդավարների մասով այս պրոյեկտի շրջանակներում հետաքրքիր էլի ճանապարհ կա, որ նոր մարդկանց գործոն էր։ Բնականաբար ամենատարբեր տարբերակներ ես մտածում։ Երբ Զիրոյանի անունը քննարկվեց, դե Զիրոյանը հաղորդավարական փորձ որպես այդպիսին հեռուստատեսային չէր ունեցել։ Հա, առաջին անգամ է կարիերայիս մեջ, որ ես հանդես եմ գալիս որպես հաղորդավար եւ առաջարկը ստացել եմ պրոդյուսերներից, ինձ հարազատ մարդկանցից։ Հարցականի գործոն կար, կկարողանա Զիրոյանը այդտեղ լինել, թե չէ։ Դե երևի թե տեսան, զգացին, որ կարող են ինձ տեսնել հաղորդավարի կերպարում։ Եվ այդ հարցում մի քիչ նաև օգնեց մեր Սեթրակը Գոջամանյան, որ անմիջապես որպես դերասան, ռեժիսոր շփման մեջ էր եւ կարողացավ Զիրոյանի մեջ ավելի շատ հավատալ հաղորդավարի կեցվածքին։ Ես էլ սիրով չմերժեցի, համաձայնվեցի, որովհետև սա ինձ համար նոր ուղի է, նոր հարթակ է, նոր ճանապարհ է դեպի իմ մասնագիտության մեջ, այսպես ձևակերպեմ։